Պահպել է հավաքական մեկնարկումը։ Հանդիպումը և փողը փոխանցում Մոնրոյ Արարատին, Արարատ դեպի Տուգանա հրապարակ չի ասում գնդակին Մաքս Չասավ, այստեղ գնդակը Ալեքսանդր Կարապետյանին և վտանգավոր է, սխալվեց Սանա Գոմես, դեպի Տուգանա հրապարակ, անֆուի փողը Գրիգորյանը գնդակը ուղարկում է Տուգանա հրապարակ, վտանգավոր է Պավել Կիրիենկոն է ձախ եզրավ, շարժում առաջ, մտավ Տուգանա հրապարակ, ավարտես 10 ֆուտբոլիստով, Նարեկ Գրիգորյան, Մանուչարյան, հետ փոխանցում, իվու, կարող էրվից արվացել իվուն, բայդ վաղթում Կիրիենկոյի նկատպամ, չկա լրեց, մրցավարի Սուլիչը Շահինյան, արվացում է Շահինյանը բարցր է, բայց գնդակը Հադաշտի սամաններում, Մայրովիչը, Կարապետյան, վտանգավոր է փոխանցում արվացի և գնդակը չի այդտվում։ Հասայանը, Մայրովիչ, դեպի Կարապետյանը, Նիրիսարիկ է ետ է պայքարում, Կարապետյանը կանգնում է ոտքի, Կարապետյան, Տուգանային հրապարակում է, Կարապետյան, ինչ երկար է մտացում, Կարապետյանը, փոխանցում Տուգանային հրապարակ է ուղված, Սմիրնով, չգնաց հերվից արվացիսկ, այստեղ ասարյանի հետ խաղարկումը լավը չէր։ Սանա Գոմեշ, նորից վատ փոխանցում, Սանա Գոմեշ, ստացվեց փոխանցում կատարել մի ուս դեպի Պոլյակով արված, և շեղ է ստացվում Ալեք Պոլյակովի արվացը։ Ուլյակով թողեց գնդակը շատ լա պոխացում էր, վտանգավոր է 11 մետրանոց։ Պատրաստվում է, ուրարդույ 23 համար իրաստել, 11 մետրանոցը և Մատևոսյան։ Ուղգում է իր սխալը Գրիգորի Մատևոսյանը և հաշիվը մնում է չբացված։ Եթե անկե� Վստահ կարծիք, չկարողացը հայտնել, քանի որ այնքան էլ, հստակ չեր, կրկնում եմ ամեն ինչ։ Եվս մեկ անգամ, նորից լիվյա մից, լավ փոխանցում էր աչեզր, Գրիգորյան, Նարեկ Գրիգորյանը հարվացում է, և Մնրոյ Արարատ, Օլիվերա, Չենքոյի ու Այվազովի էտ միասին, Ալեշանդրի Օլիվեր արված, և Անատոլի Այվազով։ Հովանիսյան դեպի Տուգանային հրապարակ, վտանգավոր է, և անկյունայինք լի։ Չոնել դեսիր է փոխանցում աչիեզը, Նարեկ Գրիգորյանը ասնում է գնդակին, Գաբարայվը հրացրեց, ստե շատ տավ է գործում է, Ալեշանդրի Օլիվերան, արվացում է հրվից և շեղ էս, Կիրիենկոն, Արարատ, նորից, Կիրիենկոն է արվացում, փոխացման նանակվամ է անդվի, դեսիր է, վտանգավոր է, Սումարաջ Կարապետյան, իմ Վտանգավոր գրոհ է, Մոնրոյ Արարատ մեր մենակ է դուրս գալի, սարված, և գնդակը չի այդնվում դար։ Սանա Գոմեշ, լավ փոխանցում է, վտանգավորի արված, և գոլ։ Փոխարինման դուրս եկաց Վադիմ Պայրելին, Փայլուն, վերջաբան է ապավում, նոայի համար։ Հիմնական ժամանակի վերջին ռոպեին, հաղթանակ է կորզում Վադիմ Պայրելի։ Մի գուծ է առաջ ընկտելով, ես նշեմ դեր ժամանակ կլինի, արկեն դեր ուրարտուն խաղը պրկելու նարավորություն կունենայի, երեք ռոպե, այդքան նարավորություն
Եվ